Բարևներ այ ժողովուրդ, նախ ուզում եմ շնորհավորել աշխատավորների տոնը մայիսի 1-ը։ Ու այսօրվա թեման այնպես վերաբերվում է գործ, աշխատանք, շեֆ եւ այլն։ Մի խոսքով անցանք առաջ։ Թոմասիկ ճանաչում ես այս մարդը։ Հե, ո՞վ ավար։ Այս մարդը ապե, գործի չգնալը եւ դրա հետևանքները գրքի հեղինակն է։ Արա շեֆը ոբշմ լեննականցի ունիկին ասմա։ Ես ձեզ ազատում եմ աշխատանքից ասմա։ Յա, փորք ասո, ես եկի դե ես տրուգներին վաճառենք։ Մեկը զանգում է շեֆին ասմա, «Ալո շեֆ, չեմ կարա այսօր ես գամ գործի, մաշնես փչացել ասմա, մաշնես փչացել է, դու ավտոբուսով արի ասմա, բայց ես ավտոբուս չունեմ»։ Ասմա ես լավիկը մի թազատի Rolls Royce-ը առնում բերում։ Աշխատողները ելում տենում են, բան սաղսից բան գալի ասում են, «Շեֆ ջան, շնորհավոր էլի ոբշմ ասում եմ, կայֆոտ մաշնա է»։ Ասում «Այ, որ լավ աշխատեք, մյուս տարի էլ սրա սպիտակը կառնեմ»։ Մեկը գնում է գործի ընդունվի, ոբշմ հարցնում են, ասում են, «Word Corel գիտես»։ Մայքու ցավտանեմ, էդ ինչ եականա գլուխս Corel գիտեմ, հետո։ Մեկը գործի ընդունվելու հայտարարությունը կարդում, ելում գալիս է տուն, թրաշվում է, նորմալ ակնվում, կոշիկները վաքսում, բան, ելում էթում է ոբշմը տե, ասում են, անգլերեն լեզվի իմացությունը պարտադիր, գիտեք, ասում է չէ, ասում է ռուսերեն գիտեք, ասում է չէ, ասում է բայց լեզվի եք տիրապետում, ասում է մենակ հայերեն, ասում է բախի եք եկե, եկել եմ ասեմ, որին վրա ուշ չդնեք։ Ասում է որտեղ ես աշխատում, ասում է բանկում։ Բանկի աշխատողների նոր համազգեստն է։ Ասում է երբ սիրահարվում է շինարարը։ Ասում է երբ սիրահարված է ատամնաբուժը։ Գազավիկի կայֆերից է։ Ասում տրաֆարետ են կպցնում, «Վսյո բուջետ խառաշո ունգե արվինքել խինք»։ Մա շեֆերը, ժողովից առաջ ու ժողովից հետո։ Մա ստացի աշխատավարձը, ասում է, իսկ երբ է բարձրանալու, ասում է, հեսա, նայի, հոպ, բարձրացավ։ Աշխատավարձը, ասում է, խնդրում եմ, էլի միլեքի ինձ երկու օր էլ մնա։ Եսի խադավիկի ու մի վալնիկա։ Սվարչիկի մատանիա։ Եսի ավելի օրիգինալ սվարչիկի մատանիա։ Սվարչիկի տապշկա։ Եսել է սվարչիկի տապշկա։ Մա լսի որտեղ ես աշխատում, ասմա գրադարանում։ Եսել մախրամ է անոգի ավտոյա։ Շինարարներն ինչ դժվարությամբ են ես սիաշկենանում ու կատուների ինչ հանգիստ են ավիրում։ Ցավը տանեմ, որ կաբելը պտի կդրեմ, ասմա սև գույնի կաբելը, նայ կդրի։ Ասմա երբ աշխատում ես կոպեկների դիմաց, բայց շեֆերիտ մոտ ուզում ես երջանի կերևաս։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։